Ամենք բեմի փոշիները Սաշանին քո մեծ վարպետության դրսևորմանը. Ամենք ես չէի տալիս, ես վարում եմ։ Հա։ Վարում էր, հաղորդավար էր, նազել է Հովհաննեսյանի հետ։ Այլ ինչ որ էի։ Ես ինչ նոր անակնկալներ են մեզ սպասվում։ Не торопись эту сказку прервать, он так хорош, мы не чаяны сон. Ախպերս, կարճ ասա, հա կամ չէ։ Կներես, բայց դու ես երկար ասում, ապեր, դու քով եմ խոսում, դույով եմ խոսում։ Փորձի մի բան ասել։ Ոնց ուզում ես խոսա, կարաս կոպիտ խոսաս, 7 անգամ ավելի ես քո հետ կոպիտ խոսամ։ Ծաղրացակ։ Հա, շատ։ Դուք վատ եք զգում, ես ստեղ եմ։ Ուզում եք կգնամ։ Գնամ։ Ավել լավա դու երկես ես, հա, գզվրտոցին վերջը։ Մերվ կաղոթում։